նստած կպատասխանեք։ Մի շարունակեք արգի լրագրողներ Երևան դեից լրագրողներ ունենք։ Ես Շուկետ Ռոքիկան։ Ես ամեն անգամ վերնագրեր գրելուց հուշում եմ։ Այսինքն Հուշում եմ ինչ վերնագրեր գրել, ես պահը պատշում։ Կարծում եք մենք ձեր նման չեք կարող ինքնուրույն աշխատել։ Այսինքն եթե դուք ինձ մեղադրեք նրանով, որ ինձ գուցե հուշում են վերնագիր գրելուց, ես մի կարծիք կարող եմ ունենալ ձեր մասին, մտածելով, որ ձեզ հուշում են ինչպես նիստ վարել։ Դուրս գնացեք դատապանից։ Ով էր ասում ապրես։ Ում ասեցիք ապրես։ Խոսքը Մարկո ինքնուրույնության մասին է։ Լրագրողը գործը բանալեցի, կատարեցիք, միջավցա։ Շարունակում է արտարեսուները խնդրին Գիտական լավ եք հասկանամ ինչու հասկանեք, որ հասկանեք ինչ կատարվեց։ Կե հետևեք, հետագայում։ Ինձ իմ կազմից ցույց տվեցին, ամեն անգամ ինչ-որ այսպես ընդգծումներ, իհարկե նաև ասեցին, թե Երևան Today լրատվականը, չգիտեմ, ում է պատկանում կամ ես դերություն չունեի, բայց չի կարելի էլի, որ ամեն անգամ տեսնում եք, որ պարոն Քոչյան, դուք տեսնում եք, որ այստեղ հնարավորինս մաքսիմալ գաղութը նախագահ կատարել ապահովում, որ չպահպանի, բայց ամեն անգամ չի կարելի այս կամ այն եղանակով փորձել այսպես Ինչի մասին է բայց խոսքը, պատվարժան դառը։ Պարոն Արտեմարյան չծավալվեք, էլի է ինձ թվում է դուք եք համաձայն որ պետք է շնորհենք, բայց ես եթե հրապարակային եղավ մեզ սկսեց, հիմա մենք ուզած չուզած գնալու ենք որներ Երևան Today-ի երկրպագը դառնանք, հասկացնենք որ միջև չենք Դատարաններ, որ բացեցի վերնագիրը այս պահին հակասահմանադրական ճանաչված գործով վերջացան դատական նիստը։ Դրա մասին Ես էլ եմ Լավ ասել, ամեն անգամ ընդգծում եք կատարում, նախին կենտրոնական դատավորի մասնակցում։ Բացակեք շոուտ, բացակեք հայտում չեք պնդում, հետո չգիտեք, ցանկացած բարի բան եք ասելու ասել։ Ստացվում է պատի տակի խոսակցություն, բան եք ասելու, տղամարդավարի ասեք, իրար աչքերի մեջ նայեք, պարզաբանեք, թե ինչ եք ասում։ Ամեն անգամ ընդգծել է, նախին քպական չեք ասում ասում։ Բան եք ուսում ասած։ Բացակեք ուսում Արոբենան խողովակները հավատացեք, ես էլ իմ կապեր ունեմ, կարող խողովակները ճշտեմ, թե ոնց ալինում։ Կնդրեմ շահոտակին հարատեչ չեք վերածում։ Առարկեմ ամեն անգամ առարկեմ։ այդ անական կարապով, կնման ձևով, որովհետև մենք որպես պաշտպաններ, կամ ոչ պաշտպաններ, այլ որպես ոնց է հրավիրված պաշտպաններ, նշել եմ ինչի բացառիկ կապտատիր որոշության կարող ներկայացնել։ Այդ դինեք, դատարանը քննարկել։ Ասեմ ավելի պատվարժան դատեմ, կներեք էլի, եթե թույլ տաք, ես ինքս ձեր կենսագրությունում առկա տվյալի վերաբերում իհարկե ի վերջո չստացվեց դա որպես բացառ, բայց բոլոր դեպքերում դատարանը դա քննության առարկա դարձրեց։ Որևէ մի հանցանք գիտեք ամեն օր կրկնենք, հիմա պատվարժան դատարան, գիտեք որ ասում եք իրար աչքերի մեջ նայելով, կարծում եմ հենց մենք միասին այդ այսպես ասած քննարկումը միասին ունեցել ենք եւ որևէ մի բան վերագրել պաշտպանական կողմին, թեկուզ ակնարկով դա ընդունելի ձևաչափ չի։ Կարծում եմ մենք այդքանը վաստակել ենք, որ եթե մի բան ունենում ենք, ասեմ ուղիղ ասում ենք։ Առնվազն այդ տպավորությունը պետք է կապ չունենք։ Ինչի կապ չունենք։ Շատ լավ, շատ։ Իհարկե կապ չունենք։ Շատ լավ։ Ես հուսով եմ, որ ձեր մոտ տպավորություն չի, որ կապ ունենք, որովհետև նորից եմ ասում բոլոր դիտորները։ Ես էլ հույս եմ, որ եթե ինչ-որ կասկածներ լինի, որ ես այս կամ այլ կերպ ամեն անգամ վերնագրած քաղաքական ուժի հետ կապ ունեմ, դուք անպայման կբարձրաձայնեք, մենք կբարձրացնենք։ Բոլոր արամաշխարհի լրագրողներին կկանչենք ու երբեք կհասկանանք։ Դուք ձեր փաստարկները կբերեք, ես էլ ձեզ նայելով հակափաստարկներ։ Ես իմ միտքը ավարտեմ, եթե իհարկե դուք ունենաք փաստարկներ։ Ես իմ միտքը ավարտեմ, հետո որ ծնկերս որ քորոշում ասեց, ուրեմն հետևյալն է։ Մի րոպե բանեք։ Պարոնակ իրավիճակ, որ ուզում եմ անհնարինք, որ հրապարականության խնդիր առաջանում։
Ես նմանատիպ վավասկով դատարանասերության հրապարակայնությունն է խախտում։ Հիմա նայեք, ձեր մոտեցումը Հրապարակում է հիմա։ չէ, կոնկրետ դուք հիմա կոնկրետ գործողություն իրականացրեցիք, գնահատական տվեցիք կոնկրետ լրատվամիջոցին, լրագրողին, ես ոչ լրատվամիջոցն եմ, լրագրողը չեմ ճանաչում, լրատվամիջոցից փորձեցի հասկանալ ինչ է տեղի ունեցել։ Հիմա նայեք, դուք ասում եք ամեն անգամ մի ինչ-որ բան ասում։ Իսկ ոնց վերաբերվենք մենք, այսինքն կոնկրետ ես, պարոն Վանյանը, պարոն Քոչարյանը, պարոն Խաչատրյանը, որ արդեն 7 տարի է տարբեր լրատվամիջոցներով մեզ մասին ինչ ասած գրում են, մեղադրանքներ են առաջարկում։ Այսօր դա անգամ երկու ամիս առաջ հրապարակված դատախազի ելույթը արդեն ներկայացնում է որպես մեղադրանք, որ բոլորին նորից մեղադրանք առաջադրեցին եւ ոչ մեկի մոտ դա Պարոն Գևորգյան, ես դա եւս քննարկի իմ համար անընդունելի է ցանկացած նման պատիտակի կամ հետևից ինչ-որ բան խոսա, հարց կա, ես սիրում եմ յուրաքանչյուր հարցի շուրջ ուղիղ խոսել։ Եվ անպատասխանատու հայտարարություններ չեմ սիրում։ Լրատվամիջոցները չունեն այդ հնարավորությունը ձեզ հետ ուղիղ քննարկելու կամ ձեր կարծիքը ճշտելու կամ ինչ-որ բան։ Լրատվամիջոցները բազմիցս կամ հաստատում եմ մեր լրատվականի հետ պարզաբանումներ տվել եք ավելի մանրակրկիտ պարզաբանում։ Անգամ չգիտեմ, պարոն Պողոսյանի հարցին ի պատասխան վերջին իմ մասնակցությունը այդ քաղաքական ուժի հետ առիթին են բարձրացել, որը կարող է ընդհանրապես չի կարելի ժողով թողեք, մի կողմ թողեք, մենք մեր դատավարությունը շարունակենք։ Դուք անգամ չգիտեք ու գաղափար չեք էլ կարող ունենաք թե դատարանի շրջանում եկեք Հայաստան։ Դեպքում դուք հավասարաչափ պետք է դիմեք բոլոր լրատվամիջոցներին, որ այս գործով ներգրավված մարդկանց վերաբերյալ որևէ կարծիք չունենան, Դուք դիմեք եւ նաեւ ասենք sense փակ եկեք մի ստանեք ոչ մի բան։ Որտեղ հակառակ դեպքում ես օրինակ հիմա պայմանական ասած Եվրոպայի խորհրդում երբ որ շփվում եմ Դավիթ Պաշտոնյանների, մեր լրատվամիջոցներից ստացված տեղեկություններ են իրենք քննարկում։ Բայց ճիշտ է որ sense բան է, բայց ճիշտ է որ sense է եղել։ Բայց այդ մարդկանց հետ ասեք այո, դատավորն չի հերքում։ Ինքը ասում դատարի տեխնացու է եղել։ դա իրականացած Ոչ մի չի հերքում, բայց որ չի կարելի ամեն անգամ հիմա ոնց որ կենցաղային զրույցին վերացում, բայց մենք այդ միշտ հասկանանք, չի կարելի ամեն անգամ ինչ որ դուք մի բան գտել եք, եթե դրա տակ ինչ որ բան կա, դուք գտել եք մի բան, եկեք բարձրաբար հասկանում եք։ Ես ասում եմ, որ այս դատական նիստերի դահլիճում բացառապես օբյեկտիվ դատավարություն է ընթանալու։ Ձեր ասածից ուղղակիորեն բխում է, որ դուք ունեք համոզմունք, որ անձամբ ես, փաստաբան Արամ Օրբելյանս, լրագրողի հետ նյութի վերնագիր եմ քննարկել։ Նույնը վերաբերվում է ներկա որևէ անդամից։ Հիմա Ձերքով եք մեր կողմից։ Հիմա նորից եմ ասում, նման պնդում անելու համար պետք է ունենաք հիմքեր։ Միայն փաստը, որ կոնկրետ լրատվամիջոցը դերական կամ բացասական վերաբերմունք ունի քաղաքական որոշակի ուժերին, այդ թվում նաև որոշակի փոխկապակցություն ունի կամ չունի, հիմք չի տալիս ենթադրել, որ կոնկրետ առանձին անձինք, տվյալ դեպքում կոնկրետ քաղաքացի կամ փաստաբան Արամ Օրբելյանը իրականացնում է լրատվության միջոցի Գրաքննություն։ Գրաքննություն։ Դա որ հարց ուղեցի։ Չէ, դուք հիմա լրագրողի հետ ինչ քննարկեցիք, մենք ուղղակի ուզեցինք հասկանանք ինչի մասին է, դրանից հետո շուրեկակ առնվազն իմ ասածի վրա, մեր վրա։ Լրագրողին են ասում ձերքով մեր կողմից։ Ես հարց ուղեցի այս կողմից։ Ասում եմ ինչ վերնագրել։ Ասենք ոչ, բայց դուք դրանից հետո ասիք, եթե բան ունեք ասելու, վերեք ընդհանուր քննարկենք։ Ես նորից եմ գրել։ Ես ողջամիտ կասկած ունեցել եմ բարոն։ Մենք էլ Եթե ողջամիտ կասկածը ձեր ողջամիտ կասկածը բարևեց։ Ձեր ողջամիտ կասկածը բարևեց։ Այս այդությամբ այնտեղս ինչ հրապարակվեց։ Բարևեց։